Թոշնած մաշկ, թուլացած մկաններ, չոր ճակճկած կրունկներ, իսկական մղձավանջ, կարելի այցելել թանկարժեք սպասրահ ու մի ամբողջ կարողություն ծախսել մերսման ու պեդիկյուրի վրա։ Կամ էլ միանգամից օգտագործել Spin Spa, մաքրող ու մերսող խոզանակները ձեր տունը կդարձնեն մարմնի առողջության ու խնամքի իսկական օազիս։ Spin Spa-ի գաղտնիքը յուրահատուկ գլխիկների պտտվող խոզանակն է, որոնք օպտիմալորեն ընտրված են մարմնի յուրաքանչյուր մասի համար։ Չոր թեփոտած մաշկը հեռացնելու համար օգտագործեք միկրոպիլինգի գլխիկը, իսկ ցանցե սպունգը նուրբ խնամք ապահովի։ Թուլացած մկանների համար օգտագործեք մերսման գլխիկը, ապահովելով լիակատար մերսում ողջ մարմնով։ Իսկ պեդիկյուրի համար նախատեսված խոզանակով ու պեմզայով գլխիկն օգտագործելիս ընդմիշտ կմոռանաք կրունկների ճակճկած ու չոր մաշկի մասին։ Իսկ մարմինը մաքրելու համար հարկավոր է տեղադրել մաքրող գլխիկը, և դրանով հանդերձ ստիպած չեք լինի հրաժարվել խնամքի ձեր սիրելի միջոցներից, ուղղակի գլխիկի մեջ ցնցուղի գել լցրեք, մնացածը ձեր փոխարեն Spin Spa կանի։ Ինչու վատնել այդքան դժվարությամբ վաստակած գումարները թանկարժեք պրոցեդուրաների և մերսումների վրա սպա սրահում։ Դուք կարող եք վայելել սպա սրահի հարմարավետությունն ամեն օր հենց ձեր տանը, օգտագործելով Spin Spa, բայց սպասեք, պատվիրեք հենց հիմա և ստացեք բարձրորակ մարդկոցները բացարձակապես անվճար։ Spin Spa, վայելեք թավշե մաշկի հաճույքը։